Ներ ուղակի այս պահին եւ այս մի քանի ժամը նորից համոզվելու կարիք չունենք մենք, բայց նորից առերեսվեցինք եւ բայց կհաղթահարենք, դա էլ կհաղթահարվի, ոչինչ։ Հիմա դեռ դրա ժամանակը չէ։ Առերեսվեցինք դարձյալ ոստիկանական շարքերի եւ հատկապես նրանց ղեկավարության ստի եւ վախկոտի իշխանության ներքո ապրող քմահաճիկով շարժվող ուղակի, ինչ ասեմ, շարքերի կամակատարների դժբախտաբար իրենք ծառայում են այդ մեկ մարդու եւ այդ մարդու համար էլ միակ իր այսպես կոչված կաշին պահելու հենարանը մնացել է ոստիկանությունը եւ ոչ ամբողջը, այլ մի բուր, ընդամենը մի բուր ակլորանում են, չգիտեմ ինչ են անում իրենց ղեկավարի գլխավորությամբ, ուզում են ցույց տալ, որ իրենք, ինչ ասեմ, համաշխարհային դեմքեր են, բայց մոռանում են մի բանի մասին, որ հենց իրենց աչքերի առջև է եղել եւ իրենց մասնակցությամբ, որ այսօր Կիրանցը եւ Ոսկեպարը թուրքացած վիճակում են, իրենց աչքերի առջև է եղել, այդ ուսադիրների առջև է եղել Արցախի անձնումը, իրենց ընկերներն են զոհվել Արցախում առանց որևէ պատճառի, ես ուղղակի ասում եմ, եւ մինչեւ այսօր այդ արյունը ամբողջ ոստիկանական համակարգի վրա է, թե ինչպես տղաներին տարան առանց պատճառի, տարան ցույց տալով, որ իրենք էլ ինչ-որ մի բան են ուզում անել, եւ ուղղակի զոհեցին, եւ հիմա եկել են մեր դեմ ակլորանում են, հա, ակլորանում են, թող ակլորանան, ակլորին հետո ինչ է լինում, փետուրներով անդերս, մենք բոլորս գիտենք, եւ ասում եմ, այո ասում եմ, շատ կոնկրետ ու հստակ, ոստիկանությունը ինքն իրեն պիտի տարանջատի խուլիգաններից, փողոցայիններից, մեր աչքի առջև մեր տղաներից մեկին առևանգել են առանց իմանալու ինչպես տարան, եւ անունն էլ դրել են, թե օրինական պահանջ, դա օրենք կա, որ դուք օրինական պահանջ եք ներկայացնում, չկա այդպես բան, ինձ ասում են քիչ ասա ոստիկանական շարքերում եւ այլն տղաները այսպես այնպես, ես հավատում եմ, որ կան, հավատում եմ, բայց նաեւ քիչ առաջ մեր լսած խոսակցություններից ասեմ, ասում են թող օրը 12000 օրը մեզ վճարում են, նստացնում են մեր աշվին, ինչքան երկար է, այնքան լավ մեզ համար, այսինքն էլ ոչ պետություն կա, ոչ ինքնություն կա, ոչ դրան ծառայել կա, ոչ մի արժեք չկա, ոչ էլ ընտանիքները կան, կա մենակ փողը, կա ստի եւ վախկոտի, ստախոսի եւ վախկոտի, ինչ ասեմ, քմա աճիկները, դե եթե ձեզ տես պատիվա ծառայելը, ծառայեք տղեք, եթե ձեզ իսկապես պատիվը, եթե դուք լավ եք զգում դրանից, լավ զգացեք մինչև վերջ, ոչ մի խնդիր չունեք դուք, բայց հաշիվ տվեք ձեզ, առանձնացրեք, հաշիվ տվեք ձեզ, թե դուք ինչի մեջ եք գտնվում եւ ում եք ծառայում, այս ժողովուրդը հոգնող ժողովուրդ չի, այս ժողովուրդը ընկրկող էլ չի, ճշմարտության համար պայքարի դուրս եկած մարդիկ որևէ կերպով, որևէ տեսքի առջև, ինչքան էլ ահասարսով թվացնել տակ,
ու կտեսնենք այն ժամանակ, թե այն, ինչ ասեմ, արտահայտությունները որոնում եք, ունենում եք, ոնց եք պատասխան տալու դրա։ Խնդիր չկա, մեկը, ասել եմ, մեր իղձերն ու երազանքները ավելի մեծ են, քան մեր սահմանապակ տվող կյանքի օրերը։ Ձեզ էլ է բաժին հասնելու, հեչ մի մտածեք։ Ուրեմն, հետևյալնը, այսքան տվով մարդիկ այս գիշերը ստեղ են, և ես վստահ եմ, որ ինչքան էլ պետ լինի մնալու են, միայն ուզում եմ տեսնել, որ այն բրուցները, որ հրապարակում 30-40 հազար մարդու հավաքված էր, եթե ոչ ավելի, ուզում եմ տեսնել, որ առավոտից, կեսօրից, երեկոյից ըստեղ են լինելու։ Բոլորին տեղեկացնում եք, ժողովուրդ ջան, բոլորին, ով ինչ հնարավորություն ունի, հիշեցնելու համար մարդկանց, որ խոստում են տվել այստեղ լինելու։ Եվ այո, մենք ես հարցը լուծելու ենք, շատ սիրուն լուծելու ենք, եվ ես մի բան էլ ասեմ ձեզ, էլի եմ կրկնելու, կյանքիս մեջ չեմ տեսել որևէ ոստիկանական շատ ծրագրացին և մեր ունեցած ամբողջ մտածումներին կարողանանք հասնել, արդյունքի հասնել, և դա լինելու է։ Մեր ուղղակիորեն հիմա կազմակերպչական իմաստով մնալու ենք այստեղ, վրաններ կլինեն, կամ մեքենաները կլինեն, մնալու ենք այստեղ, ես մնալու եմ, դուք էլ վստահաբար մնալու եք։ Հիմա ոստիկանները դեմ փակեմ, մենք էստեղ ենք փակում։ Հա, ոստիկանները փակել են Դեմիրճյան փողոցը, մենք էլ Բաղրամյանը, հիմա ինչ ասեմ, թող այդպես լինի, երկուսն եք։ Ինչու են փակել ես փողոցը, գիտեք, մեզ ասում են, որ չեք տեղեկացրել, դո առավոտ ժամը երևի թե մեկից, 12-ից, ավտոբուսներով, շարքերով էստեղ են եղել, մենք էլ տեսանյութերն էլ կամ, մենք դեռ անգամ չենք խոսել, թե ինչ ենք անելու, այդ նշանակում է, որ լավ աշխատում են մարդիկ, կամ էլ թե չէ նախապես արդեն մտածել են այդ մասին, և մեզ ասում են չեք տեղեկացրել, ինչ սուտ կա, խոսում են, ինչ սուտ, օրենքի անունով են խոսում, սկի օրենքի մասին բան չգիտեն, այստեղ քաղաքացիական հագուստով ծառայության մեջ, որ իրավունքը չունեն, քաղաքացիական հագուստով ոստիկաններ կան, մեր շարքերում էլ են լցվել, նրանցից մի քանիսին ինչպես տեսակ բացահայտեցինք, իրավունքը չունեն, մարդիկ, փաստաբանը, իրավաբանը, օրենքի տառով բացատրումը իրենց հետ կարևոր չի, իրենք ենքան որ իրենց գործառույթը իրականացնեն, խամաճիկներ լցնեն շարքերի մեջ և այլն, ինչ ասես անեն, խնդիր չկա, ինձ ասում են ասա ոստիկանը մերն է, ոստիկանը մերն է, այդ տեսակ բաներ մի ասա, հա էլի որ մերն է ոստիկանը, խնդիր չկա, էլի որ մերն է, մեծ շարքերի մասին եմ ես ասում, այն փոքր խմբերը, որոնք այսպես կոչված ղեկավարում են, նրանց հետ ասելիք չկա ընդհանրապես, և էլի եմ ասելում, բերխտին եմ ասում, սա իմ համոզումն է, բացարձակ, ուզում եք համարեք սխալ, ուզում եք համարեք ճիշտ, ուսադիրների աչքերի առջև հայրենիքը հանձնվել, ուսադիր կրող մարդկանց աչքերի առջև, դրանք կլինեն ոստիկանական շարքեր, զինվորական շարքեր, հայրենիքը հանձնվել, և հայրենիքը հանձնվել նրա հրամանով, ով այսօր այս ոստիկաններին դուրս է բերել իր ժողովրդի, իր, երբեք էլ իրը չի եղել, ժողովրդի դեմ, սա իրականությունը, հիմա ընդունենք, չընդունենք, նեղանան, չնեղանան, դա այդպես է եղել, այդպես, մենք տեսել ենք իրանցը, տեսել ենք ոսկեպարը, տեսել ենք նաև Արցախ ինչ է եղել, և հետևաբար, սիրելի ժողովուրդ, մենք մնալու ենք այստեղ, ոչ մի տեղ չենք գնալու, ուզում են թող հազարավոր զորքեր բերեն, ինչ ուզում են թող բերեն, կապ չունի, բացարձակ կապ չունի, շարքերը սպարացնեն, ավելի մեծացնեն, ինչ կա մենք ենք, ենքան էլ իրենք են լինելու,
ինչի տակ մենք ենք մնալու, երկու հետքան էլ իրանք են դրա տակ մնալու, խնդիր չկա։ Մենք դերը քեզեր ենք հատնված իրանք լրի համազգեստերով, արդյունքով, բավանով, սաղավարտով, քուրով, չգիտեմ էն ինչ ասես կամոտները։ Հետևաբար, ժողովուրդ ջան, ոգնել չկա, մտածել չկա, տրտնջել չկա, նահանջել չկա, ընկրկել չկա։ Մեր ճանապարհը շատ ուղիղ է, մեր պայքարն էլ ճշմարտության համար է։ Դրանից մի քիզ ես կողմնակոմ գնացող էլ չկա։ Այնպես որ հիմա ինքնակազմակերպեք, ըստեղ, եթե չեմ սխալվում, վրանները պիտի լինեին արդեն, եւ շուտով կլինեն արդեն առավոտվա ժամը, շատ էլ բան չի անցել։ Բարև ձեզ։ Հա։ Հայաստան, հայրենի։ Այո, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ։ Ժողովուրդ, մի րոպե։ Աղբի մասով եմ ասում։ Ուշադիր եղեք, աղբի թափեք, շշերը մի թափեք, թղթերը մի նետեք։ Շատ ուշադիր եղեք, այն ընկածնել վերցրեք, ինչ որ կա։ Եղավ, ուրեմն դա էլ իմտի ունեցեք։ Շատ բարի։ Ja, genau, genau. Genau, genau.